Ցանկանում եմ հասկանալ, օրինակ, որ դուք քննադատում եք, օրինակ, այն Վազգեն Սարգսյանի քույրը, Արամը, որ ասում է, չեմ խրախուսում հարևան պետության դրոշները այրելը հանրապետության հրապարակում։ Օրինակ, ես ուզում եմ այս անձնավորությանը հարցնել։ Ես ուզում եմ հարցնել, երբ որ Արցախի դրոշը կապած մեր հայրենակիցների վրա, թուրքերը գնդակահարեցին մեր երկու հայրենակցի եւ համացանցում պտտում էին այդ տեսանյութը։ Եվ բոլորս կհիշենք, չէ՞, որ Արցախի դրոշը կապեցին տարիքով մարդու եւ զինվորի վրա ու գնդակահարեցին նրանց ադրբեջանցիները։ Դուք մի անգամ դրա մասին խոսել եք, դուք միջազգային ատյաններ դիմել եք Արցախի դրոշը կապելը հայ զինվորի վրա եւ նրան գնդակահարելը։ Ինչ հանցագործություն է, ինչ պատիժներ պետք է ստանան այդ անձնավորությունները, երբ թուրքերը